վերջին տարիներին հայկական սերիալների գլխավոր հերոսուհիների դերը մշտապես բաժին է հասնում կամ Իննա Խոջամիրյանին, կամ Ռոմելա Սարգսյանին։ Իհարկե նրանք աշխատում են տարբեր հեռուստաընկերություններում, բայց թե ինչով է պայմանավորված նույն դերասանուհիներին կրկին տալ գլխավոր հերոսուհու կերպար, չենք կարող ասել։ Այսօր Ելակեր բլոգը իր հավատարիմ հետևորդների հետ կփորձի պարզել, թե այս երկու դերասանուհիներից ով է իրականում ավելի պրոֆեսիոնալ իր գործում՝ Իննա թե Ռոմելա։ Մեկնաբանությունների դաշտում թողեք ձեր նախընտրած դերասանուհու անունը։ Իդեպ, սիրելի հետևորդներ, Մեկնաբանությունների դաշտում կարող եք ձեզ հետաքրքրող թեմաների և մարդկանց մասին գրել, մենք էլ սիրով կանդրադառնանք նրանց։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։